Արաբոթյան ժամը 5-ի կողմ էր, որ տուն էի վերադարձել եւ մոտավորապես 2-3 ժամ էլ չէի քնել եւ արտնացրեցին ինձ, որ քեզ է փնտրում գլխավոր շտաբի պետը։ Այն ժամանակ Օնիկ Գասպարյանը։ Արտնացա, չեմ, 2-3 ժամ քնել էի հազիվ, կապվեցի եւ ասաց, որ շատ շտապ կարիք կա հանդիպելու։ Եվ շատ արագ կապվեցի իմ վարորդի հետ, որ գա, որ գնանք գլխավոր շտաբ։ Ինչու եմ պատմությունը սկսում այս մասից, որովհետև ժամը 5-ին էի քնել, ինչի համար, որովհետև խորհրդարանի շենքից բոլորս դուրս էինք եկել լուսադեմին ժամը 5-ին։ Եվ ուզում եմ պատմել նոյեմբերի 9-ի մասին, թե ինչպես դեպքերը զարգացան եւ ինչ տեղի ունեցավ այդ օրը։ Իմաստը հետեւյալն է՝ պահպանել այն հիշողությունները, չմոռանալ, թե ով ինչ դրա կատարում է ունեցել եւ ինչ է տեղ ունեցել այդ օրը։ Ուրեմն նոյեմբերի 5-ին, հիշում եք բոլորդ, որ մոտավորապես երեկոյան ժամերն էր, եւ մենք տեղեկացանք, որ ստորագրվել է Եռակողմ հայտարարությունը հեռավար կարգով, որտեղ ուղիղ ռեժիմով ձայնագրություն կար, որ Վլադիմիր Պուտինը եւ Ալիևը ստորագրում են, եւ չկար Հայաստանի վարչապետի ստորագրման պահը, թե կար, հետո հրապարակվեց, ամեն դեպքում այդ online ինչ-որ process-եր, որի մասին արդեն մամուլում էր լուրեր տարածվել, եւ ես այդ պահերն էր, որ արդեն տուն էի հասել այդ երեկոյան ժամին։ Եվ տեսնում եմ, որ կառավարության շեմքի առջև սկսվում են բողոքի ակցիայի համար, մարդիկ են սկսում հավաքվել, այդ մարդիկ ուտակվում են բավականին զայրացած, ուղիղ եթեր է գնում, եւ ես այդ ուղիղ եթերը մոտարապես 10 րոպեներից հետո շատ արագ միտք է ծագում, որ հիմա շատ արագ մարդիկ հավաքվելու են այդտեղ, որտեղ տեսնում եմ ինչ են խոսում, տեսնում եմ ովքեր են այդտեղ հավաքվում, մի մասին զգալով եմ սոպիտ ասած տեղը բերում, մի մասին արդեն դեմքով եմ ճանաչում, հասկանում եմ, որ շատ կարճ ժամանակ անց կառավարության շենքը պետք է գրավեն, եւ հասկանում եմ, որ կառավարության շենքը գրավելուց հետո հաջորդ շենքը, որ կգրավեն, կլինի ազգային ժողովը։ Զանգարում եմ իմ վարորդին եւ ասում եմ, որ շատ արագ հասնի ծարավ աղբյուր։ Եվ մինչեւ որ նա կհասնի, ես շարունակում եմ ուղի եթերում դեն նայել, որ ոնց են գրավում, արդեն ներխուժում կառավարության շենք, որից հետո ոնց են կառավարության շենքում հայտնաբերում, որ մարդ չկա, բան եւ այդ բողոքի ակցիայի շրջանակներում մարդկանց թիվը գնալով շատանում, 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 շատանում է։ Շատ արագ վարորդիս հետ ուղևորվում ենք դեպի ազգային ժողով, եւ ես հասկանալով, որ հիմա այդ նույն մարդիկ գալու են, որ ազգային ժողովի շենքը գրավեն, հիմա հարց կառաջանա, չէ՞, ինչի՞ եմ ես մտածում, որ գրավելու են։ Չգիտեմ, ես ուղղակի ասում եմ, այն ինչ որ ես զգում էի, եւ ես չեմ սխալվել։ Ես շատ արագ ասում եմ, որ այս պահին պետք է ամեն մարդ լինի իր տեղում, պետության պաշտպանության, պետականության պաշտպանության առումով շատ կարևոր գործ կանել, որ իմ զգացողությունն եմ սահակի ասում, եւ ուղևորվում եմ դեպի ազգային ժողով։ Արդեն արագ տեքստ եմ գրած լինում ճանապարհին, որ բոլոր падգամավորներին կոչ եմ անում ներկայանալ ազգային ժողով, բնականաբար այն խմբակցությունը, որը ես եմ ղեկավարում, Լուսավոր Հայաստան խմբակցության, եւ նաեւ բոլոր խորհրդանական ուժերին կոչ եմ անում գալ ազգային ժողով, որ հավաքվենք ազգային ժողովի նիստ գումարի եւ հասկանանք, թե ինչ են կան, որտեղ ըստ էության նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարությունը դա նոր իրողություն է, հրադադարի մասին հայտարարություն է, որից բխում են նաեւ բազմաթիվ այլ քայլեր, ինչի մասին արդեն մենք հրապարակային շրջանառվով փաստաթղթից տեղյակ ենք։ Նաեւ ուզում եմ հիշեցնել, որ փաստաթուղթը շրջանառվել է սկզբից մի օրինակով, որ Տավուշի մարզի 4 գյուղերը նույնպես կան, այն գյուղերը, որոնք արդեն հիմա չկան, գոյություն չունեն Հայաստանի տիրապետության տակ, այսպես կոչված դելիմիտացիայի գործընթացի շրջանակներում, որի մասին շատ ենք խոսել, որ ոչ մի դելիմիտացիա չէ, դավակի միակ կողմանի զիջում էր, բայց վերջնական փաստաթղթում այս 4 գյուղերը դուրս են բերվում։ Հետագայում գլխավոր շտաբի պետ, նախկին գլխավոր շտաբի պետ Օնիկ Գասպարյանն ասում է, որ ինքն է բանակցել պաշտպանության նախկին նախարար Դավիթ Տոնյանն ասում է, ինքն է բանակցել, Նիկոլ Փաշինյանը ասում է, որ ինքն է բանակցել, որ այդ 4 գյուղերը դուրս գան վերջնական փաստաթղթից, որից հետո նա ստորագրում է այդ փաստաթուղթը։
Ես հասնում եմ Բարամյան փողոց, Բարամյան փողոցի վրա արդեն կան հարյուրավոր մարդիկ, ովքեր ճանապարհը փողոցը սկսում են փակել։ Մենք հասցնում ենք մեքենայով ներս մտնել ազգային ժողով։ Այն ժամանակ ազգային ժողովի խմբակցությունների ղեկավարները իրավունք ունեին մեքենայով դարպասներից ներս մտնել։ Այդ պահին ես տեղեկանում եմ, որ ազգային ժողովի նախագահ Արադ Միրզանի վրա տեղի ունեցել հարձակում, որը հետագայում պարզում ենք, որ դա մահապորձ էր, դա սովորական հարձակում չէր, դա ուղղազուտ սպանության նպատակով է եղել այս հարձակումը։ Եվ այդ պահին նաև նույն պլանը, ես կարծում եմ, եղել է նաև վարչապետի նկատմամբ իրացվելիք, որ փնտրում էին կառավարության շենքում, հետո փնտրում են կառավարության ամառանոցներում եւ այնտեղ էլ չեն հայտնաբերել։ Այսինքն այդ պահին, եթե Արադ Միրզանի փոխարեն վարչապետը լիներ, վարչապետներն ին վիճակում հայտնվելու ցանկացած այլ պաշտոնյա կարող էր նույն վիճակում հայտնվել, բայց ես ինչի եմ այս պատմությունը պատմում, որտեղ ըստ էության այդ դիշեր եղել է պլան, հեղաշրջման պլան, որը ձախողվել է։ Այսօր էլ ես քրեական գործերը ընթացքի մեջ են, բայց այդ քրեական գործերը չեմ կարծում, որ քննում են տրամաբանությամբ, որ հեղաշրջման պլանը ձախողվել։ Քննում են, որ հարցակում է եղել ԱԺ նախագահի նկատմամբ, բայց եթե դուք խորանաք մի հատ դիտարկեք, թե ինչ հատ է ունեցել կառավարության շենքի գրավում, ազգային ժողովի գրավում, կառավարական ամառանոցների գրավում, հետո օթանավակայանի մայրուղու եւ նաեւ, եթե չեմ սխալվում, օթանավակայանում նաեւ ինքնաթիռ են ներխուժել ինչ որ մարդիկ, այսինքն ես քրական գործերը մանրամասն ուսումնասիրության կարիք ունեն։ Բայց այստեղ կարևոր հանգամանքն այն է, որ դրանք անտեսված այդպես էլ մնացին։ Վերջին հաշվով ինչ է տեղի ունենում, հասնում եմ խորհրդարան, խորհրդարան են գալիս Լուսավոր Հայաստան խմբակցության պատգամավորները, եւ արդեն շատ կարճ ժամանակ անց ես նաեւ մեր թիմակիցներին տեղեկացնում եմ, որ մարդիկ, ովքեր որ հավաքվում են խորհրդարանի առաջ, նրանք նաեւ ներխուժելու են դեպի խորհրդանի տարածք։ Այդպես էլ լինում է, մարդիկ մտնում են խորհրդանի տարածք, դա էլ հիմա պարզ չէ, թե ոնց են ներխուժել, ոնց է բացվում խորհրդանի դարպասները, ոնց է բացվել կառավարական ամառանոցների դարպասները, ոնց են բացվել կառավարության դռները, հա, բայց մարդիկ ներխուժում են այդ տարածքներ։ Բավականին զայրացած մարդկանց խմբեր հայտնում են խորհրդանում։ Միակ տարածքը, որը որ մնում է պահպանության տակ, որտեղ որ մենք էինք եւ նաեւ ես իմ բազմաթիվ ընկերների եմ ասում, որ կան խորհրդարան, դա Լուսավոր Հայաստան խմբակցության տարածքն է, որտեղ բոլոր աշխատասենյակները մնում են այնպես, ինչպես որ կա։ Մնացած բոլորի աշխատանքները, աշխատասենյակները, պատգամավորների աշխատակազմի տեղի ունենում ներխուժումներ, բոլոր դռները ջարդվել են, ներս էին մտել եւ այդտեղ նաեւ փնտրում են պատգամավորների։ Բոլոր այն մարդիկ, ովքեր հասնում են մեր խմբակցություն, եթե մենք ավելի ուժեր մեզ հետ տարած չլինեինք, նույն ծեցու ջարդը, նույն հարձակումները կարող լիներ այնտեղ նաև մեր նկատմամբ, բայց դա տեղի չի ունենում, որովհետև մենք բավականին կանխատեսած ենք լինում եւ պատրաստվում ենք շատ արագ եւ պահպանում ենք տվյալ իրավիճակ։ Հետո տեղի ունենում հետեւյալը, որ ազգային ժողովի դահլիճում մեր պատգամավորներից մարդիկ ռուպերներով կոչ են անում հանդարտության, ինչ որ մարդիկ էմոցիոնալ այլ ելույթներ են ունենում, բայց էականն այն է, որ բազմաթիվ խմբեր են գալիս խմբակցություն, ում հետ ես հանդիպում եմ, եւ այդ հանդիպումների թեման լինում է հետեւյալը, որ պետք է ժողովրդին դուրս բերենք խորհրդանի շենքից, պետք է դադարեցնենք պետական շենքերի գրավման գործընթացը, որից հետո ես հետամուտ եմ լինելու իմ կոչին, որ ազգային ժողովի պատգամավորները, այդու իմ քայլի պատգամավորները գան խորհրդարան, եւ մենք կարողանանք նիստ գումարել, հասկանալ ինչ են կան։ Բնականաբար այդտեղ տարբեր խմբեր, օրինակ, եթե չեմ տարա Միշել Անդրեաս Ղուկասյանը առաջարկում է, որ պետք է Լեռնային Ղարաբաղի ճանաչման փաստաթուղթ թիմը ընդունի ազգային ժողովը ժողովրդի պահանջով այդ պահին, որ եթե խորհրդանը գումարվի այդ հարցին, ինչպես կքննարկվի, ես ասում եմ, այո, քննարկենք այդ պահին նաև լինում են այլ պահանջներ, որ վարչապետը պետք է հրաժարական տա, կառավարությունը պետք է փոխվի, նմանատիպ այլ պահանջներ են լինում, որըլի ասում եմ, եթե խորհրդանը հավաքվի, կարող ենք քննարկել, բայց առաջին նախապայմանը, որ ես առաջ եմ բերում, դա այն է, որ պետք է խորհրդանի շենքը
ազատվի ժողովրդից, եւ այդ ջարդ ու փշուրը, այդ պետական մարմինների գրաման գործընթացը պետք է դադարեցվի։ Բանակցությունների միջոցով մեզ հաջողվում է խորհրդանի շենքը ազատել, քաղաքացիները դուրս են գալիս խորհրդանի շենքից, մոտավորապես լուսադեմի ժամը 5-ի կողմ, եւ որից հետո նոր մենք կարողանում ենք գնալ տուն։ Բնականաբար իշխանական որևէ պատգամավոր չի ներկայանում խորհրդարան, արդեն Արադ Միրզյանի դեպքից հետո պարզ էր, որ նրանք չէին ներկայանա, որտեղ որևէ անվտանգային միջոցառում անհնար էր այդտեղ իրականացնել, անվտանգության մարմինները չէին կարողանում տիրապետել իրավիճակին։ Ես զանգահարում եմ տարբեր մարմինների ղեկավարների եւ ասում եմ, որ պետք է անվտանգության ուժեր ուղարկեք, ովքեր ասում են, որ մենք անվտանգային ուժեր ուղարկելու հնարավորություն չունենք այս պահին, այնինչ կա դա է, բայց իրավիճակը ուղղակի տիրապետել չի լինում։ Ինձ է կապվում գլխավոր դատախազը իմանալու, թե ինչ է կատարվում խորհրդանում եւ ինչպես եմ ես պատկերացնում իրավիճակը, եւ ես ասում եմ, որ մենք այս պահին կանգնած ենք պետականության պահպանման ակունքներում եւ թույլ չենք տալու որևէ այլ բան տեղի ունենա։ Այդ պահին նաև մարզպետանի շենքերի գրավում են տեղի ունենում, որ ես չգիտեմ երես քրեական գործերով անցնում է թե ոչ, պարզվում են թե ոչ, ովքեր են այդ գրավողներն եղել, ովքեր են նրանց թիկունքին կանգնած եղել, ինչ պլան է եղել այդ ամեն ինչի տակ, բայց այն, որ այդ օրը երկրում հեղաշրջման փորձ է եղել եւ այդ հեղաշրջման փորձը կասեցվել է, դա միանշանակ է, եւ կասեցվել է, չգիտեմ, բախտի բերմամբ, պատահմամբ, թե ոնց, բայց պատահականությունները շատ քիչ են լինում։ Ուղղակի մենք մեր գործն ենք արել այդ գիշեր, եւ մենք մեր գործը անելով, մենք մեր նվիրումը բերելով, նաեւ շատ այլ մարմինների ներկայացուցիչներ պետականության այդ անկման գործընթացը կանխվել։ Ինչու՞ նկատի, ինչու՞ եմ խոսում այդ անկման մասին, որովհետեւ պատկերացրեք, կա նոյեմբերի 9-ի փաստաթուղթ ստորագրված, եւ այդ փաստաթղթի ստորագրումից հետո շարունակում են պետական շենքերի գրավումները եւ տեղի ունենում բռնի հեղաշրջում, բնականաբար դա ոչ սահմանադրական ճանապարհով, եւ այդ պահին բնականաբար դեռևս ռուսական զորքեր չեն եկել, Լեռնային Ղարաբաղում զորքերը մեկը մյուսին չեն փոխարինել սահմանագծում, եւ շարունակվելու է պատերազմական գործողությունները, այսինքն այն կոլապսը, որը որ կար, իսկ այդ ժամանակ ուղղակի կոլապսի մեջ էին։ Շատ են ասում են, որ այդ պահին արդեն մենք կարող էինք հետ գնալ, գravel, չգիտեմ ինչ անել, եւ իզուր կանգնացվեց պատերազմ, ադրբեջանի բանակը հոգնած էր, բանն, կներեք, բայց մի քիչ դա արդեն բան է, էլի, այն ֆանտազիայի բնագավառից է, որովհետեւ նոյեմբերի 9-ի փաստաթուղթի ստորագրումը, դուք գիտեք, որ 200 օր են բանակցվել, եւ այդ առաջարկները նաեւ հոկտեմբերի 19-ին է եղել, եւ այդ պրոցեսը շատ երկար է գնացել, եւ եթե մեր բանակը, մեր զինված ուժերը այդ օրերին ունենային այն հաջողությունները, ինչի մասին post-factum մարդիկ որպես ինձ համար որպես հեքիաթներ պատմում են, բնականաբար այդ փաստաթղթի ստորագրման կարիքը չէ լինի։ Այսինքն, եթե մենք առաջ էինք գնում, մենք կարողանում էինք ես վերցնել այդ տարածքները, չգիտեմ, կորցրած տարածքները կամ կանգնեցնել ճշնամու առաջ խաղացումը, այդ նոյեմբերի 9-ի ստորագրման ընդհանրապես կարիքը չէ լինի։ Հիշեցնեմ, որ Լեռնային Ղարաբաղի ամբողջ ղեկավարությունը, Հայաստանի Հանրապետության նախկին նախագահները, բոլորը միաբերան, բոլոր ուժերը պնդում էին, որ օր առաջ պետք է պատերազմը կասեցվի Ռուսաստանի Դաշնության միջնորդությամբ, որովհետև ինչ էին պնդում Ռուսաստանի Դաշնության միջնորդությամբ, իրենք իրենց մոտեցումներ ունեն, բայց տեղի ունեցել ամերիկյան միջնորդությամբ հրադադարի ստորագրում, որը մի քանի ժամ էր պահպանվել, տեղի ունեցել ֆրանսիական միջնորդությամբ հրադադարի ստորագրում, որը էլի մի քանի ժամ էր տևել, եւ տեղի ունեցել նույնիսկ ռուսական միջնորդությամբ հրադադարի ստորագրում, որը էլի մի քանի ժամ էր տևել, եւ չէր պահպանվում հրադադարի որևէ ռեժիմ, եւ մարդիկ հավատում էին, որ այս պահին միայն եթե կարողանան կանգնեցնել, էլի ռուսները կարողանան կանգնեցնել, դա բոլորը կոչ էին անում ԼՂՀ իշխանությունները, ՀՀ նախկին բոլոր նախագահները, բոլորը միաբերան եղել են մի գծի մեջ, որ պետք է Փաշինյանը գնա հանգուցալուցման, ինչ որ փաստաթուղթ ստորագրի, եւ այդ փաստաթղթի ստորագրումը, այսինքն այդ Լավրովի պլան մինուս Լավրովի պլան, որ արդեն գոյություն չուներ, որովհետեւ Լավրովի պլանը 7 շրջաններից դուրս գալու մասին էր, շրջանները արդեն գրաված էին մեծ մասով, եւ այն մասերը, որ գրաված չէին, մենք այդ մասով նա որ էր գնալ որևէ գործարքի եւ ստորագրել, որ օրինակ
Լավ, Քարվաճարը, Լաչինի միջանցքը, Լաչինի շրջանը կպայմանավորվեն դուրս գալու մասին, բայց արդեն պարզ էր, որ մնացած շրջանները գravel-ով գալիս են, եւ այդ գravel-ով գալու արդյունքում բնականաբար այդ չկա այդ հաջողությունը, որ օրինակ որևէ մեկը մտածեր, որ չէ, չստորագրենք 10 օր հետո, 10 օր էլ պատերազմը շարունակվի, ավելի լավ իրավիճակ ունենան։ Լեռնային Ղարաբաղի նախագահի հայտարարությունները կան, հարցազրույցները կան, որ 30 րոպեի տարբերություն է Ստեփանակերտի անկումը, երբ որ ստորագրվել է նոյեմբերի 9-ի փաստաթուղթը։ Ինչու եմ սա այս մասն ասում, որովհետև կասի, որ այլ կար այլ ընտրանք դրան չստորագրելու, կայլ էր էլի ձգձգքեր, կայլ էր էլի չստորագրել, եւ մեկը բանը մենք կարողանայինք, չգիտեմ, բեկում մցնել, այդ բեկումի թեման։ Ես ձեզ կարող եմ ասել, որ շրջանառում էր դեռևս հոկտեմբերի 6-ից բեկում էին շրջանառում, որ կարող է բեկում մտնել, հանձնարարություն է տրված, բեկում մցնել, բեկում, եւ պատկերացեք հոկտեմբերի 6-ից նոյեմբերի 9-ը, 1 ամիս 3 օր այդ բեկումը տեղի չունեցել։ Այսինքն, այդտեղ անայլ ընտրանք է եղել հրադադարի չգնալը։ Բայց ինչի՞ ես մասնեմ նաեւ փորձում պարզաբանել այս հատվածում, որ տեղի ունեցել հետևյալը, ստորագրվել է նոյեմբերի 9-ի փաստաթուղթը, որի բանակցությունների մասին բավականին մարդիկ տեղյակ են եղել, եւ նաեւ այդ ուժերը սпасել են, որ այն ստորագրվի, սկսվի հեղաշրջման գործընթացը։ Եվ հեղաշրջման գործընթացը կասեցվում է, անկում է ապրում, տեղի չունենում մի քանի հանգամանքներից ելնելով։ Առաջինը, այդ հեղաշրջման բունտի խմբերը չեն կարողանում հայտնաբերել Նիկոլ Փաշինյանին, նրանք ուղղակի նա զերկն են գնում Արադ Միրզոյանը, եւ չեն կարողանում նաեւ ստանալ խորհրդարանական ուժերի աջակցությունը։ Եվ պատկերացեք, խորհրդան կան գրավեն, եւ խորհրդանական ուժը միանա այդ process-ին, որի ուրիշ իրավիճակ է։ Այս խորհրդանում մենք գնում ենք խորհրդան եւ տեր ենք կանգնում խորհրդանին, եւ թույլ չենք տալիս խորհրդանի գրավումը, կասեցնում ենք ժողովրդին են դուրս ենք բերում։ Այդ մարդկանց այլ բան չի մնում ուղղակի համակերպել այդ իրավիճակի հետ։ Ինչու չեն կարողանում մեզ պարտադրել, որովհետեւ մենք ոչ թե 18 պատգամավորներով էինք այնտեղ, այլ ես եւ իմ բոլոր ընկերները, մեր թիմակիցները իրենց հետ խորհրդան են բերում, տասնյակ իրենց ընկերներին, ես ասում եմ բոլորին, ասեք գան դարպասների մոտ, որ հենց այդ դարպասները անկում ապրեն եւ ներս մտնեն, այդ ներս մտնողների հետ դուք ներս մտեք եւ ուղիղ եկեք Լուսավորաստան խմբակցություն, որ չհասնեն գան հասնել մեզ։ Եվ այդպես էլ տեղի ունենում, եւ գալիս են, եւ արդեն իրենք օրինակ 10-15 հոգով, 20 հոգով փորձում են գravel Լուսավորաստան խմբակցությունը, բայց նրանց դեմ կանգնում են 30-40 տղամարդիկ եւ թույլ չեն տալիս դա տեղի ունենալ։ Ովքեր որ ուզում են ինձ տեսնել, մեր այլ падգամաորների տեսնել, ճնշել, այդ հանդիպումը կազմակերպվում է, բայց կազմակերպվում է այն ձևով, որ նրանք չեն կարողանում այդ ճնշումը գործադրել։ Եվ մենք հանգում ենք նրան, որ խորհրդանից բոլորին դուրս ենք բերում։ Բնականաբար այդ ընթացքում մյուս խմբերը գրավում են կառավարական առանձնատունը, որտեղ որևէ մեկը դրա դեմը չի առնում, գրավում են օթանավակայանի այդ համապատասխան տարածքները, որտեղ ինչ որ մեկը լուրա տալիս, որ Փաշինյանը ուզում է ինքնաթիռով դուրս գալ երկրից, եւ դրա համար այդ գրավողների մի մասը հասնում է օթանավակայան։ Այսինքն պլանը եղել է հետեւյալը, գտնելու հնարավոր է որոշում կայացնողներում հնարավոր է կարող եք գտնել, սպանեք այդ պահին այդ հարցը եւ արագ գալ այլ հանգուցալուծման։ Բնականաբար շատ հնարավոր է, որ այդ ընթացքում այլ բանակցություններ են վարվել այլ դերակատարների հետ, որը չի հանգուցալուծվել, որովհետեւ գլխավոր մարդկանց չեն կարողացել համոզել, քաշել իրենց կողմը կամ սպանել։ Եվ այս իմաստով ամբողջ այդ process-ը ձախողվում է եւ ամբողջ process-ը անկում է ապրում։ Եվ ելի եմ ուզում հետ գալ այդ պատմության սկզբին, որ ես գալիս եմ արդեն տուն, բոլորին ասում եմ, լավ, գնում ենք տուն, որովհետեւ այդ պահին արդեն ԱԱՀ-ն հատուկ պահպանությունը խորհրդանի նորից դարպասները փակում են, խորհրդանում մարդ չկա, միայն մենք ենք պատգամավորներով, մեր աշխատակազմով, եւ բոլորին դուրս ենք բերում եւ գնում ենք տներով։ Հաջորդ թեման, որ Լուսադեմին ինձ արտնասնում են եւ ասում են գլխավոր շտաբի պետը ուզում է ձեզ տեսնել, դա այն էր, որ պլանի մյուս հատվածն այն է լինում, որ պետք է
շատ անհապաղ երկրում ռազմական դրությունը վերացնել եւ սկսել ցույցերի միջոցով պայքարի հաջորդ շրջանը եւ գլխավոր շտաբի պետը ինձ խնդրում է, որ մենք որևէ պարագայում թույլ չտանք ռազմական դրության չեղարկումը, ինչու, որովհետեւ ռազմական դրության չեղարկման արդյունքում նա չի կարողանա ռազմական ուժերի տեղակայումը, տեղաբաշխումը իրականացնել եւ փոխարինել Հայաստանի Հանրապետության զինված ուժերին, փոխարինել այն զորախմբերով, որ այդ ամբողջ գիշեր, դուք կհիշեք, օթանավերի ձայները, այդ ամբողջ գիշեր գալիս էր, ժամանում էին Հայաստանի Հանրապետություն, այսինքն ՌԴ խաղապահ զորախմբեր։ Հետեաբար, եթե սրա մասին ես այն ժամանակ հարցազրույցներ եմ տվել, պարզաբանել, բացատրել եմ, բացահայտել եմ, բայց տպավորություն ունեմ, որ մարդիկ այս օրերը չեն հիշում։ Եթե հիշում եք, մինչև նոյեմբերի 9-ի փաստաթղթի ստորագրումը, նոյեմբերի 8-ին Ռուսաստանի Դաշնության ուղղաթիռը Ադրբեջանի կողմից խոցվում է եւ բոլորը զոհվում են, ուղղաթիռի ամբողջ անձնակազմը զոհվում է։ Սա ուզում եմ հիշեցնել, ինչու, որովհետեւ այդ դեպքը նույնպես դեր է խաղացել եւ դրանից հետո սկսում են նաև այդ պահին էլ սկսում են Հայաստան ժամանել խաղապահ ուժերը։ Եվ հաջորդ առավոտյան, երբ որ ես գնում եմ գլխավոր շտաբի պետի, խնդրանքը լինում է այն մասին, որ մեզ պետք է ռազմական դրությունը 7 օր պահպանել, որից հետո թող ընդդիմությունը, քաղաքական համակարգը, ինչ հանգուցալուծմամբ, ինչպես ուզում եք, ցույցերով, ոնց է, ինչ ուզում եք դուք արեք, մենք զինվորականներ ենք, մենք գործ ունենք դրա հետ, բայց թույլ տվեք մենք մեր աշխատանքը կատարենք, որովհետև նոյեմբերի 9-ի փաստաթուղթը արդեն ստորագրված է, այն պետք է կատարվի, եթե այն այդ պահին չի կատարվում, այսինքն այն ստորաբաժանումները, որոնք Փաշինյանն ասում է, որ եղել են բլոկադայի մեջ, այդ ստորաբաժանումները եթե դուրս չգան այդ բլոկադայից եւ դրանք չփոխարինեն ռուս խաղապահ ուժերով, այդտեղ կարող է լինել այլ զարգացումներ եւ Հայաստանի շտաբի պետի խնդրանքը լինում է այն, որ մենք թույլ չտանք, որ ռազմական դրությունը հանվի Հայաստանում եւ ռազմական դրության հանելու արդյունքում Հայաստանի Հանրապետությունը չթևակողի նաեւ այլ ներքաղաքական գզվրտոցների մեջ, որը նաեւ քանգարի զինված ուժերին պահպանել Լեռնային Ղարաբաղի այն հատվածը, որը դեռևս ոտնատակ չէր տրվել ադրբեջանական թշնամական զորքերի կողմից։ Եվ ես համաձայնում եմ դրանից հետո եւ ասում եմ, որ Լուսավոր Հայաստանը չի միանա։ Ուզում եմ նաեւ այդտեղ ձեզ պատմել մի հանգամանք, որ մինչեւ նոյեմբերի 9-ը Հայաստանում ձևավորվել էր արտախորհրդանական ուժերի մի հարթակ, որը զբաղվում էր տվյալ պահին ներքաղաքական խնդիրներով։ Հանդիպումներ են նրանք իրականացնում վարչապետի հետ, մի քանի հանդիպումներ են եղել, որի մասին եւ Իշխան Սաղաթելյանն է պատմել, եւ Էդուարդ Շարմազանովը, այլ մարդիկ են պատմել այդ հանդիպումների մասին։ Այս ուժերը պնդում են, որ մոտավորապես արդեն նոյեմբեր ամսի սկզբին պնդում են, որ պետք է պահանջել վարչապետի հրաժարականը, եւ այլ տարբերակ չկա, պետք է վարչապետի հրաժարականը պահանջել եւ ձևավորել ինչ որ շտաբ, որը կղեկավարի պատերազմ, պետք պատերազմի պահին, եւ առաջարկում են, որ նաեւ մենք այդ հարցը քննարկենք, որտեղ մենք Լուսավոր Հայաստանը այդ ուժերի մասը կազմած չի լինում, խորհրդանական ուժերից բարգավաճ Հայաստանն է այդ ուժերի մաս կազմած լինում։ Այս մասն էլ ուզում եմ պատմել եւ այս մասով կհամանափակվեմ։ Եվ ինչ է տեղի ունենում, որ երկու խմբակցություններով, Լուսավոր Հայաստանը եւ Բարգավաճ Հայաստանը դիմում են վարչապետին եւ պահանջում են հանդիպում խորհրդանական խմբակցությունների ղեկավարների հետ, հասկանալու թե ինչ է կատարվում։ Դա արդեն այն փուլն է, երբ որ բանակցությունները Վլադիմիր Պուտին, Ալիև, Փաշինյան տեղի ունենում օրական բազմաթիվ հեռախոսազանգեր, ըստ այն մի օր կգա այդ օրը, որ այդ հեռախոսազանգերը ամբողջությամբ կհրապարակվեն, թե ինչպես են բանակցությունները ընթացել։ Եվ այդ ընթացքում ասում են, չէ, եկեք մենք պահանջենք վարչապետի հրաժարականը, եկեք պահանջենք վարչապետի հրաժարականը։ Իմ փաստարկն այն է լինում, որ մենք հանդիպում ենք պահանջել խորհրդանական ուժերով, եկեք այդ հանդիպումը տեղի ունենա, որից հետո այդ որոշումը կայացնենք։ Եվ նոյեմբերի արդեն, եթե չեմ սխալվում, 6-7 այդ օրերն է,
սկսում են ինտենսիվացնել այս պահանջի շրջանառումը, եւ ես չեմ հասկանում ինչու են նրանք շտապում, ինչն է պատճառը։ Եվ այդ ընթացքում ասվում է, որ եթե մենք չենք միանում, իրենք մյուս բոլոր ուժերով պետք է հայտարարեն, ժամանակ չկա, արագացրեք, մենք պետք է հայտարարենք, հասկանալ լավ, ինչն է պատճառը, որ իրենք շտապում են։ Պարզվում է, որ այդ ուժերը, քանի որ այնտեղ կային ուժեր, որոնք որ ամբողջ պրոցեսի մյուս հատվածից էին տեղյակ, ենթադրում եմ ռուսական կողմից, ադրբեջանական կողմից, մեր դիվանագիտական կառույցներից, ինչին մենք խորհրդանում տեղյակ չէինք, եւ նրանք իմանում են, որ փաստաթուղթը ստորագրվել է, եւ ուզում են մինչեւ նոյեմբերին փաստաթուղթի ստորագրումը հայտարարեն, որ պահանջում են հրաժարական։ Ինչու՞, որովհետեւ եթե ես տրամաբանությամբ, էլի, որովհետեւ իրենք ավելի արագ են հայտարարում, դուրս է գալիս, ասում են, դե մենք ասել ենք, որ հրաժարական, դա տեսեք չտվեց եւ ստորագրեց այս փաստաթուղթը, հետեաբար մենք մեզ ինչ որ բանից, ինչ որ պատասխանության մասից ազատում ենք։ Էս էր տրամաբանությունը իրենց եղել, որի մասին ես խոսել եմ դեռևս 20 թվականին, եւ մենք չենք միանում մյուս բոլոր ուժերով, այդ հայտարարությունը անում են։ Եթե չեմ սխալվում, հայտարարությունը հրապարակվում է նոյեմբերի 9-ի առավոտյան, որտեղ իրենք արդեն գիտեին, որ փաստաթուղթը ստորագրվում է, պրոցեսի մեջ է։ Վստահ եմ, դե Սերսարքսյանը գիտեր, եւ այդ ուժերի մեջ էր նա, եւ այդ թեման շատ ինտենսիվ առաջ էին մրթում Սերսարքսյան, Ռոբերտ Քոչարյան, նրանք վստահաբար տեղյակ էին, եւ նաեւ դիվանագիտական մեր կառույցներից իրենց մարդկանցից ստացել էին փաստաթղթի օրինակը, հրապարակել էին արդեն մամուլում, եւ այդքան իմանալով մենք դից միամիտի պես ասում ենք, բայց ինչ չեք դուք շտապում, ի՞նչն է պատճառը, մի հատ հասկանանք, մենք սպասում ենք վարչապետի հետ հանդիպման, դե այդ ընթացքում ես անդադար կապ եմ պահում, ասում եմ, բա ինչ եղավ հանդիպումը, ինչ եղավ հանդիպումը, Ծառուկյանը ինձ ասում, բա հանդիպումը եթե տեղի չունենում, մենք պետք է հայտարարենք, բան, եւ վերջին հաշվում մենք ասում ենք, չէ, չի լինի այնպես, որ մենք խորհրդանական ուժերով ասում ենք, եկեք հանդիպենք, քննարկենք, լուծումներ փնտրենք, եւ միևնույն ժամանակ նաեւ պահանջում ենք վարչապետի հրաժարականը, դա անտրամաբանական է։ Եվ այդ տրամաբանությունից դուրս է մնում միայն Լուսավոր Հայաստանը, եւ մնացած բոլոր ուժերով, այդ թվում նաեւ ԲՀԿ-ն, պահանջում են վարչապետի հրաժարականը։ Ու էլի եմ ասում, այդ հաշվարկի հետեւյալներ, որ այդ հաշվարկի հետեւյալներ այդտեղ, որ պետք է իրենք իրենց տանջատեն, չգիտեմ ինչի՞ս տանջատեն, ոչ նոյեմբերի 9-ը, ոչ դուք եք ստորագրողը, ոչ դուք եք դրա պատասխանատուն, ստորագրողը կա, պատասխանատուն կա, որտեղ ինչն է տրամաբանությունը այդ շտապողականության, բայց երբ որ այս դեպքերը ես կապում եմ հաջորդ օրվա հեղաշրջման փորձի հետ, ամբողջությամբ հասկանում եմ, ասեն հեղաշրջումը ամբողջությամբ կապված է լինում այս պրոցեսի հետ, հետո այս puzzle-ը հետո հավաքվում իմ գլխի մեջ, ես հետո եմ հավաքում, հասկանում, թե ինչի էին շտապեցնում, ինչի էին այս ամեն ինչը անում, եւ այդ հաջորդ օրը, երբ որ ես գլխավոր շտաբից դուրս եմ գալիս, ինձ առաջարկվում է հանդիպում այդ արտախորհրդարանական ուժերի այդ ներկայացուցիչների հետ, ես գնում եմ այդ հանդիպման վայրը, եւ այդտեղ ինձ ասում են, որ մենք ուզում ենք ստորագրավակ ենք անում, որ ռազմական դրությունը հանենք, շատ արագ պետք է միանշանակ շուտ պետք է ռազմական դրությունը անենք, սա օդի ու ջրի պես պետք է, որ սկսենք ցույցեր անել։ Ես ասում եմ, ժողովուրդ նոյեմբերին ստորագրված է, խաղապահ զորախումբը արդեն Հայաստանում է, ճանապարհներին է, եւ այդ հիշում եք այդ կալոնաները, հա, որ գնում էին դեպի Լեռնային Ղարաբաղ, Ստեփանակերտ, մնացած վայրեր։ Ես ասում եմ, եթե մենք հիմա ռազմական դրությունը հանում ենք, այլ բանա, որ այդ խորհրդանի նիստը չէր կարող կայանալ, բայց այդտեղ սկզբունքային հարցը ո՞րն է, քաղաքական ուժերի դիրքորոշումներն են շատ կարևոր։ Ասում եմ, ժողովուրդ, եթե մենք ռազմական դրությունը հանում ենք, մենք հետեաբար խանգարում ենք խաղապաների տեղակայմանը, հետեաբար խանգարում ենք հրադադարի ռեժիմի կայացմանը, որը 3 անգամ 3 միջնորդությամբ չի ստացվել, եւ սա ըստ էության այդ հեղաշրջման փորձի շարունակությունն է դառնում, եւ դրանով մենք բերում ենք ինչի՞, դրանով մենք բերում ենք հետեւյալին, որ թույլ չենք տալու, որ ստորաբաժանումները ռուսական տեղակայվեն հայկական ստորաբաժանումների հետ, եւ պատերազմը շարունակվելու է։ Պատերազմը շարունակվելու է, վարչապետի տեղը ոչ ոք չգիտի, պաշտպանության նախարարի տեղը ոչ ոք չգիտի, միայն կա գլխավոր շտաբի պետ, միակ գործող անձը գլխավոր շտաբի պետն է։ Եվ
Դրանով մենք գրում ենք նրան, որ ես գլխատված երկիր է, շարունակում այս պատերազմական պրոցեսը, եւ ես օրինակ մտածում եմ, որ այդ պահին նրանք կմտնեն կգրավեն Սյունիքի իրենց այդ բաղձալի այսքան տարի այս բանակցությունների եւ այլի շրջանակներում պայքարի պահանջ միջանցքը, այն միջանցքը, որի տրամաբանությունը իրենք են ուզում, ասում են, տեսեք, թուղթ ենք ստորագրել, հայկական կողմը չի պահպանում, մենք գնում ենք, գրավում ենք եւ հետո կխոսանք, կգրավենք, հետո կխոսանք։ Այդ ջախջախված հրամանատարական կազմով, այդ ջախջախված առաջնորդության, պատկերացնու եք, վարչապետը չկա, որևէ տեղեկություն չկա, ինչ որ լայվ էր վարչապետի հրապարակում, ինչ որ տարածքներից, որևէ մեկը չի իր որտեղա, որևէ մեկիս հետ կապի մեջ չի, իշխանական ուժերից որևէ մեկը չկա, իդեպ իմիջարից ասեմ, բոլոր նման ցնցումների ժամանակ իմ քայլը դաշինքը կորչում էր, ոչ մի մարդ չէի կարող գտնել, սա էլ շատ կարևոր հանգամանքա իշխանություն լինելու, պատասխանատվություն կրելու համատեքստում, հենց հանդարտում էր, բոլորը դուրս են գալիս, սկսում էին խոսել, հենց լարումներինում էլի բոլորը չկան, անդադար են թողել, լարումների ժամանակ մենք կիզակետում ենք, մնացած ժամանակ իրան գալիս են այդ լավ պահերին, սկսում են խոսել, ելույթներ ունենալ եւ այլն եւ այլն, սա էլ ինչ-որ բան է, բնորոշիչ բան է էլի ինձ համար, եւ այստեղ ինչեմ սա մեկը մեկի հետ ուզում ես տրամաբանական կապը տալ, որ այդ հաջորդ օրվա կապը, որ մենք մերժում ենք այդ ուժերին ռազմական դրությունը հանելու վերաբերյալ մեր ստորագրությունները տրամադրել, եւ ռազմական դրությունը չի հանվում, զորքերը տեղակայվում են, որից հետո նոր սկսում ենք խոսել ռազմական դրության հանման մասին։ Այստեղ շատ կարեւորը գլխավոր շտաբի ղեկավարի դերակատարությունը, բան որից հետո նաև կա հաջորդ սերիաները, որ ես երիկ խոսամ, ուզում եմ սենց այս շարունակեմ այս անկեղծ զրույցը, բնականաբար բաներ կան, որ ես հիմա կարող եմ միայնակ շիշել, բայց գոնե սա արձանագրվի, հետո ինչ որ հարցեր կտակ, ինչ որ բաներ կլինեն, նաև մնացած մասերին դրվագներին կանդրադառնանք, եւ այստեղ գլխավոր շտաբի պետը դառնում է շատ կարևոր դերակատար։ Ինչի եմ ասում երկրորդ սերիան, որովհետեւ երկրորդ սերիան գլխավոր շտաբի պետը հայտարարում է իր գեներալիտետով պահանջում է վարչապետի հրաժարականը, որտեղ էլի մենք ակտիվ դերակատարություն ունենք, որ սկսում ենք բանակցություններ վարել Օնիկ Գասպարյանի, Նիկոլ Փաշինյանի հետ, եւ նաեւ հանրապետության նախագահն է ներգրավում, ներգրավում այս բանակցություններին, հետո Գայի Ծարուկյանը, որի արդյունքներով գլխավոր շտաբի պետի այդ բանակցությունների եւ Փաշինյանի այդ բանակցությունների արդյունքում հանգում ենք հանգուցալուծման, որը լինում է արտահերթ խորհրդարանական ընտրությունները։ Ինչի են կարևոր այս դրվագները։ Սա կարևոր է նախ սա մեր նորագույն պատմության մի մասն է։ Մյուս հանգամանքը կարևոր է, որ արձանագրենք, որ իշխանությունը ինչքան մակերեսային է այս ամեն ինչին, նաև ինչքան անսկզբունքային, ինչքան, չգիտեմ, ոնց ասեմ, մատների արանքով, որ երկրում հստակ հեղաշրջման փորձ է եղել եւ չկան դրանց պատասխանատուները, մեղավորները, կազմակերպիչները, գլավարները, բան, եւ այդ ամեն ինչը այսօր էլ պահպանվում է, բայց արդեն պահպանվում է ինչի՞ համար, որովհետև իշխանության ձեռնտու է այս դերակատարներին պահպանել խաղի մեջ, որովհետև այդ դերակատարներին պահպանելով անդադար ժողովրդին խնդրում է իրան աջակցել, որպեսզի դա չլինի, որպեսզի չդեմիջ չլինի, նախկինները հետ չգան, սրանք չհետ չգան, նրանք հետ չգան, բայց սա արդեն լուրջի եւ սա արդեն ըստ էության շահագործում է այս դերակատարների եւ փոխադարձ միմյանց հետ խաղը վարելու եւ դաշտը բլոկադայի մեջ պահելու եւ քաղաքական համակարգը հիվանդ վիճակում պահելու առումով։ Այսինքն մեղավորները պատասխան չտան, շարունակ են այդ մեղավորները մնալ բոբոններ, այդ բոբոններով դու վախացնում ես ժողովրդին, ժողովրդին դարձում ես այդ բոբոների ու քո գերին եւ տենց եւ շարունակում ես մնալ խաղի մեջ եւ որպես իշխանություն։ Սա ուղղակի այս մարդկանց աչքերը բացելու համատեքստում եմ ուզում սա ասել։ Ինչ հաջորդ փուլում մենք բնականաբար հաջորդ սերիաներում, այսպես ասած, էլի խոսենք մյուս փուլերում ինչ է տեղի ունեցել, այսինքն այս մասը ուզում եմ ամփոփեմ նրանով, որ նոյեմբերի 9-ի հեղաշրջումը տապալվում է, ռազմական դրության չեղարկումը նույնպես տապալվում է և չեն կարողանում ռազմական դրությունը չեղարկել եւ կոլապսի ենթարկել նոյեմբերի 9-ին, որի արդյունքում պատերազմը կարող է շարունակվել։ Եվ այստեղ շատ կարեւոր է, որ արձանագրենք, որ հիմա post-factum, որ մենք նայում ենք, նոյեմբերի 9-ի փաստաթուղթը, բնականաբար բոլորս էլ այդ էմոցիաների տակ են, որ ինչ ասես ասել ենք, եւ post-factum-ը սրա մասին շատ եմ խոսել,
Մենք նոյեմբերին իման փաստաթուղթ չենք ստացել նոյեմբերինից հետո երբևէ, եւ այլևս երբեք չենք ստանալու, եւ նոյեմբերին մի փաստաթուղթ էր, որը կարող էր ունենալ պահպանել հայկական լեռնային Ղարաբաղը եւ պահպանել նաեւ Հայաստանի Հանրապետությունը ավելի մեծ քառակուսի կիլոմետրներով, քան այսօր կա։ Վերջին հաշվով եկեք նկատի առնենք, որ 20 թվականից սկսած Հայաստանի Հանրապետության կողմից տիրապետվող տարածքը քառակուսի կիլոմետրներով ամեն տարի նվազել է։ Ամեն տարի նվազել է։ Տարատեսակ բաներով, բայց ամեն տարի նվազել է։ Մի մասը մեր կամքից անկախ, այսինքն պատերազմական դրություն, հարձակում, օկուպացիա, հարձակում, օկուպացիա։ Մի մասը նոյեմբերին ինի փաստաթղթի շրջանակներում եւ պատերազմում պարտության, մյուս մասը օրինակ այսպես կոչված դելիմիտացիայի շրջանակներում 24 թվականին չի եղել տարի, որ Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքը չնվազի։ Եվ էս սպանիչ, էս քանդող, էս կեղեքիչ գործընթացը բնականաբար պետք է դադարեցվի, բայց այն չի կարող դադարեցվել, եթե մենք չգիտենք մեզ հետ ինչ է տեղի ունեցել վերջին 4 տարիների ընթացքում, ինչ է տեղի ունեցել 18 թվականից հետո եւ դրանից առաջ։ Ես առաջարկել եմ ազգային ժողովի պարիտետային քննիչ հանձնաժողով, որը չձևավորվեց, ինչու, որտեղ պարիտետային քննիչ հանձնաժողովը այս հարցերը օբյեկտիվ քննելու էր, ոչ թե քննելու էր մի մեղքը վերել դնել ամբողջությամբ ինչ-որ մեկի վրա, կամ մեղքը ծրել տարալուծել, որ բոլորն են մեղավոր, բայց ոչ ոք, այլ հստակ քաղաքական գնահատականներով, հստակ դրվագներով եւ բանակցային գործընթացի վերաբերյալ եւ դրատապալման եւ պատերազմի եւ պատերազմի տապալման եւ նոյեմբերի 9-ի եւ նոյեմբերի 9-ի տապալման, դրանից հետո այս բոլոր դրվագները մենք շատ կարեւոր է որ խոսենք ժողովուրդ։ Սա մեր նորագույն պատմությունն է։ Ես բոլորին խրախուսում եմ, որ կանգնեն եւ յուրաքանչյուրը իր մասով իր տեսած նոյեմբերի 9-ը պատմի։ Ես իմ տեսած նոյեմբերի 9-ը պատմելու եմ։ Ես իմ տեսած բանակցությունները, իմ տեսած process-ները, ինչի մեջով որ անցել ենք, որտեղ եթե մենք դրանից դասեր չքաղենք, մենք չհասկանանք ինչ է մեզ հետ տեղի ունեցել, մենք չենք կարողանալու դուրս գալ այդ շղթայից։ Իսկ այս շղթան արդեն ասացի, սա սպանիչ շղթա է։ Սա մեզ ոչնչացնող շղթա է։ Ինչպես տեսնում եք դուք, մենք ոչ խաղաղություն, խաղաղության պայմանագիրն ունենք, ոչ դելիմիտացիան ունենք, մենք ոչ մի բան չունենք։ Ոչ այդ թուրքական սահմանն է բացվել, ոչ այդ թուրքական բանակցություններն են շարունակվում, ոչ մի բան մենք չունենք, մենք ձեռնունայն ենք։ Իշխանությունների խոսքերով ասեմ, կցված, կցվող եւ կցվելու գործընթացը շարունակվում է։ Շնորհակալ եմ ուշադրության համար, տարածեք այս եթերը, միացեք մեր YouTube-ի ալիքին, այս ալիքում մենք լույս ենք սփռելու պատմության տարբեր դրվագների վրա։ Սա ուղղակի ինչ որ մի հատվածից պետք է սկսեինք անել, ես որոշեցի սկսել նոյեմբերի 9-ի գիշերից։ Բնականաբար այս կետից հետ կգնանք, այս կետից առաջ կգանք, բայց սա շատ կարևոր մի հատ հանգրվան է, շատ կարևոր հատված է, որը արձանագրում ենք եւ պայմանավորվում ենք միասին սիրելի հայրենակիցներ, որ սա շարունակվի։ Շնորհակալ եմ, լավ մնացեք, Աստված պահապան Հայաստանի Հանրապետությանը։